Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք էլ։ Քիմիա, հա։ Այո։ Փորձ եք անում։ Ե՞րբ եք ստացել լաբորատոր սարքերը։ Անցած տարի ստացել ենք։ Օգտագործում եք, հա։ Այո։ Հավես, հա, սենց դասերը, լաբորատոր փորձերը։ Հիմա ի՞նչ փորձ եք անում։ Անում ենք ջրաստի պերօքսիդի քայքայում, արդյունքում ստանում ենք թթվածին և ջուր։ Փորձը կոչվում է փղի ատամի մածուկ, որովհետև այսպես որ թուրթուրուն բարձրանում է, հումորով այդպես ենք կոչում փորձը։ Կատարում ենք կատալիզատորի առկայությամբ։ Այսինքն արդյունքում ստանալու ենք ջուր և թթվածին։ Թթվածին գազ, այո։ Այստեղ օգտագործել ենք նաև կալիումի պերմանգանատ, որը նույնպես համարվում է կատալիզատոր, որի դեպքում ևս անջատվում է թթվածին գազը։ Շատ լավ։ Այս սարքն է շատ հետաքրքիր սարք է, պարոն վարչապետ։ Էս։ Արդեն գիտենք, աչքեր մաքրելու սարք է։ Լավ եղեք։